լավ եւ նաեւ գնահատեք ինքնագնահատական, այսպես նաեւ անկեղծ, թե ինչ կարիքներ ունի տեսչական մարմինը իր գործառույթները ավելի արդյունավետ իրականացնելու, չգիտեմ, դա կարող են ռեսուրսներն են, դա իսկապես վերապատրաստումներն են տեսուչների, դա օրենսդրական դուք եք նկատել բացերը, դա համագործակցությունն է, դա գործիքակազմն է։ Մեր ուսումնասիրությունը օրինակ փաստեց, որ բավականին շատ թվով ստուգումներ իրականացվել են հենց պետական եկամուտների կոմիտեից ստացված օրինակ գրությունների հիման վրա, որը համագործակցության մի տեսակ է, այսպես ասեմ, եւ կխնդրեմ այ անդրադառնաք նաեւ այդ համագործակցության բավարարությանը պետական մարմինների հետ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն եւ կազմակերպելու եւ բավականին մեծ ծավալուն աշխատանք կատարելու համար։ Ձերբերումների մասով ըստ իս ամենամեծ ձերբերումը տեսչության S բլոկով յուրաքանչյուր աշխատողի վերականգնված իրավունքն է։ Այսինքն ես դրանից ավել ձերբերում նշել հիմա, ու ինչ որ իհարկե, եթե կլինի դրան ուղղված ամենասած ամեն ինչ, աշխատողների մեր վերապատրաստումը, մեր էլեկտրոնային պայմանագրերի նախագիծը, այսինքն բոլոր ուղղված են դրան ու ամեն աշխատողի վերականգնված իրավունք, ես համարում տեսչական մարմնի ձերբերում, պետության ձերբերում։ Շատ չեմ ներկայացնել այդ մասով, ուղղակի թվերն էլ տոկոսային կասեմ, որ ուղղակի պատկերացնենք 2-5 ոլորտ, բայց 2 բնակավարում մեր տեսչականը գործունեությունը իրականացնում, վերահսկողությունը իրականացնում, ու մոտ 60%-ը 22 թվականի տվյալներով եւ տարեկան ստուգումների պլանավորած եւ զանգողների թեժգից եւ դիմում բողոքների հենց այս բլոկով։ Այսինքն ես էլի կասեմ, չեմ ասում էսա կարևոր, որովհետեւ մեր մյուս բնակավարը առողջությունն է, որը իմ բայց այս փուլում, այս պահին մենք ունենք ավելի շատ զանգերով, թե մեր պլանավորված աշխատանքներով այս մասով են մեզ շատ դիմում։ Այսինքն դիմելության մասով էլ ասեմ, որ իհարկե մեծամասամբ դիմում են աշխատանքից ազատված դեպքում, որ այդ համաձայն եմ, բայց ոչ միշտ։ Մենք շատ դեպքեր ունենք, որ դիմում են հենց աշխատելու ընթացքում։ Ինչպես նաև կուզեմ արդեն անդրադառնամ բոլոր արձանագրած, բոլորի խոսքում արձանագրած, որոշ իհարկե որի հետ համաձայն ենք, բաներ կա, մենք ասում ունենք մեր կարծիքը, ասում ենք դից տողտող անցնենք այն մասով, որ մեր համար կապ ունի, որ համայնքա դից առաջի խոսքում ես հնչեց, որ դուրս են մնում ինչ որ օբյեկտներ կամ տտես վարողներ կամ չգիտեմ վերահսկողությունից, տտես բան չկա, մեր համար կապ չունի։ Այս դիմելա քաղաքացին իրավունքները խախտված է, ու ով է խախտել, տեսչական մարմինները կապ չունի, եթե այդ մարդը գտնվում է մեր իրան վերահսկելը մեր լիազորությունների շրջանակում։ Եթե օրենքով ինչ որ մի բան գրված է հստակ սենց ու ներքին ինչ որ կարգեր կա, եթե չեմ սխալում, ասենք եթե ավելի շատ իրավական մասա, բայց ներքին կարգը չի կարա հակասի հակառակը լինի ինչ որ գրած է օրենքում, այսինքն այդ տենց կարծիքը լսեցի, որ ներքին ինչ որ իրավական հրամաններ կամ ինչ որ բաներ կարգավորներ են տալի, որով կուսափում են, ես իրավաբան չեմ, բայց եթե չեմ սխալվում, ինքը օրենքին հակասող չի կարող լինել, առաջնային օրենքն է, մենք նայում ենք օրենքով ոնց գրված է, տենց է վերահսկում ենք այդ մասով։ Ինչպես նշված էլեկտրոնային պայմանագրերի մասով, այո, շատ մեծ ձերբերում կլինի այդ վերահսկողություն ուժեղացնելու մասով, քանի որ դեպքերը մեծ են, երբ թղթային տարբերակով պայմանագիրը վերահսկելը երբեք ընկնել համարյա թե հնարավոր չէ։ Հաշվապայի մոտը, ոնց ասացի, վաղը կներկասնենք, մյուս օրը կներկասնենք, ու ներկայացվում է արդեն պայմանավորված ամսաթվով ստորագրած պայմանագիր, իսկ ես հարցը կլուծի ամեն, էլ չի, կբացառվի, եթե գնացել ենք աշխատակից, պայմանագիրը օնլայն կնքված չի, վերջ, ուրեմն խախտվել են իրավունքները, արագ լինելու մասով արդեն հենց այսօր, ասում ես հանդիպումից հետո այդ մասով հանդիպում ունենք նորից, նախատեսվում է ծրագրի ձերբերումը ու պետական համակարգով շահագործում է, եթե չեմ սխալվում, առաջի 2-ամսյակում, այսինքն միջև կիսամյակ ընդհանուր շահագործումը 25 կամ 26 թիվեր։ Այդ մասով ու դիմումների մասով, որ ինչ լսեցի, որ
տեսչական մամինը ի տնօրինություն տալի փագում, ճիշտ ասած, եկեք մի քիչ իհարկե կարան դեպքներ, որ ի տնօրինություն դիմում չի տեղեկատվության մասով, դրանք միայն այն դեպքերը կարող են լինել, որ որտեղ նշված տեղեկատվությունը դուրս է տեսչական մարմնի լիազորությունների շրջանակից։ Չի կարող ինչ-որ տեղեկատվություն ստանալ տեսչական մարմինը իրավունքների խախտման կապ չունի, թե առողջական բլոկի սանիտարական նորմերի խախտման կապ չունի այդ, ու ընթացք չտրվի տնօրինությունով փակվի։ Եթե տենց դեպք կա, խնդրում եմ դեպքով նշենք, որովհետև այդ իմ համար արդեն մեծ խնդիր է կոնկրետ ի տնօրինություն տվողի կողմից, արարքի կողարարքի հանդեպ։ Ուզում սենց նայեմ էլ ինչ ա նշվել, որ վարույթները դեմյան, իսկ եթե դիմում բողոքը համապատասխանում է տեսչական մարմնի մուտքագրված տեղեկությունը կամ ասեմ գրությունը դիմում բողոքի ստանդարտներին, դիմում վարույթը համարվում է հարուցված, իսկ այնտեղ տեսչական մարմնի այլ բան չի նախատեսում, չի էլ կարող, վարչարությունով հստակ նշված է դիմում բողոքի դեպքում վարույթը համարվում է հարուցված։ Ընդհանրակարգային մասով, որ խախտումներ ելեմ դատարանում պարտում են, իհարկե այստեղ մենք ոչինչ հակառակ չենք կարող ասել, որովհետև ինչ ճիշտ է, ճիշտ է, ու հայկենք հաշվի առնենք, որ 21 թվականի վերլուծություն է, ու 20-ից է ճիշտ է սկսվել, բայց ասում եմ վերջնական հաստատված արդեն 21-ից ու 22-ից արդեն ստուգումներով, բնական եմ համարում ես ինչ-որ տեղ, չեմ ասում տենց էլ պիտի լինի լավա, իհարկե շատ վատա, բայց ասում եմ տարի-տարի վրա պիտի զարգանանք, պիտի աշխատենք մեր վրա, ու դատավորը, երբ ինչ-որ մի հատ որոշում գալիս է, պատճառը նշված ինչի համար ենք պարտվել, հետևություններ և ընդհանուր աշխատակիցների իրազեկում է կատարվում այսուհետ նման խնդրից կուսափելու համար։ Ինչ վերաբերում է, որ տեսչական մարմինը օրենքների մշակմանը մասնակցում է, իհարկե ճիշտ չեմ ասում տենց գրվածով տենց չի, իհարկե մենք էլ ենք քննարկել, հիշում եք, բուն ինչ անում ենք, այդ տենց չի ոնց որ գրված է, այսինքն այդ քննարկման ժամանակ էլ ասացինք, քան հաշվի առնելով, որ վերահսկող մարմինը առաջինն է բախվում խնդիրներին, այսինքն կարող ենք մենք գրել SSS, վերահսկող մարմինը երբ գնում է, բա տնտեսվարող ասում այսի սենշի ու մի տնտեսվարողներին, ասում մենք չենք տեմենակ աշխատողների տեսանկյունից, չտա մեր հետա, բայց յուրաքանչյուր մարդ կարող է այդպես բան հակասի, որ իրականում դու տեսնում ես ինքդ, որ խելացի բանա, որ ավելի արդյունավետ կլինի, կապ չունի, որ ինքը իրանա պաշտպանում է դիասելուց, բայց ճիշտ է ասում, կարև շատ ճիշտ բան ասի, թե կուզ եւ ինք իրանա պաշտպանում այդ փուլում, եւ մենք ներկայացնում ենք համակարգման գրասենյակ հետագա ընթացքի համար, ոչ թե նախագիծը, որ ուզում էսի փոխում ենք ու տանում ենք մենք հաստատելու, այլ ուղղակի առաջարկ, այդտեղ մի քիչ գրվածով ու մեր արած բուն գործառույթը տարբերվում է։ Մշակում ուղղայց դասեցի թափուրաստիկների մասով, իրականում կա խնդիր, եթե չեմ սխալվում մոտ մի 40 հաստիկ դեռ ունենք թափուր, ինչի համար եմ թվերը մոտավորացում, իհարկե կոնկրետ ինչ չէ ասում, ինչ կասեիք, ես չէի պատրաստվել, որ այդ բոլոր թվերը բերեի։ Թափուրների մասով աշխատանքներ անընդհատ են կատարվում, օրինակ կարող ենք նշել մի համբաստ, մենք ունենք Իսպանիա, եթե չեմ սխալվում, այդ տարված 6 մրցույթ, որից 3-ը աշխատանքի բլոկում, այսինքն մենք 5 ոլորտ ենք վերահսկում, 4 աշխատանքը իրավունք եւ անվտանգություն մեկով հաշված է, դուրս է գալի 4-ն, 25% են նախատեսվում ըստ մաթեմատիկայի, բայց կեսը դրված է այդ ոլորտում, հաշվի առնելով համ թափուների շատ լինելը, համ ասում ինչի պահանջարկ կա, Իսպանիան, եթե ասենք նշեցի սկզբում, թեժ գծով զանգերի, թիմ բոկ ներկայացնողների, եթե կեսից ավել աշխատանքը, ուրեմն պիտի հաստիկներն էլ տենց նախատեսվի կեսից ավելով եւ համալրվի նույն տրամաբանությամբ։ Այդտեղ երևի թե ես ուզում եմ հիշեմ, հա, ՊԵԿ-ի մասով հետ էլ անդրադառնամ, տարեկան ստուգումները կապ չունի տեղեկատվությունների հետ, տարեկան ստուգումների ծրագիրը հաստատվում է յուրաքանչյուր տարվա համար, նախորդ տարվա նոյեմբերի 30-ը, մինչև դեկտեմբերի 1-ը հրապարակվում է, եւ ինքը ուղղակի մեթոդաբանությամբ այլ գործոններ չի հաշվարկում, մեթոդաբանությամբ ու գործոն միայն քանակով գործոն պայմանավորված, աշխատողների քանակ եւ ինչքան կարող են անել տարվա ընթացքում այդքան աշխատող ստուգում, հաշվի առնելով նաեւ դիմբողոքներով վարույթները եւ տեղեկատվության վարույթները։
Այո, մեծտաբանությունը մենք ինքներս արձանագրել ենք արդեն փոփոխման ենթակայա եւ այս տարի նախատեսվում է փոփոխությունը այդ էլ ենթադրում այդ էլ պիտի փորձենք հասկանանք 3 տարի անցավ եւ բնականաբար պետք է ամեն ինչ բարելավի ու ուղղակի չարվի տեխնիկական աշխատանք։ Եթե արձանագրել ենք, որ SSS նորմերով գնում ենք, այդ տնտեսվարողը ստուգեցինք, բայց այն մյուսը ստուգելուց ավելի, ասում եմ, մեծ գործ արած կլինենք, ուրեմն պիտի աշխատենք այդ ուղությամբ։ Իսկ պեկի մասով վարույթների ինչ մեծ մասը պեկի ստասած գրությունների իման վրա եկեք հաշվի առնենք գործիքա կազմից ելնելով, այդտեղ էլ եմ ես ասում եմ գիշեր ստուգում չանել կամ ինչ որ առանց մեջ եմ ըտել, չտեսչական մարմինը, որ ինքը բացահայտի ձևակերպած աշխատակից, մի քիչ բարդ է իր գործիքա կազմում, դե մի քիչ եմ ասում, բայց այո շատ հաշվի, եթե չեմ սխալվում, տարվա մեջ կարող է հաշված դեպքեր ենք ունեցել, որ ինքներս ենք բացահայտել, որովհետև ծանոցելուց հետո ով կպահի չգրանցված աշխատողին իր տարածքում։ Ու այդ մասով, այո, եթե գործիքակազ փոխվի եւ չհամարվի այդ տնտեսվարողները, նաեւ տնտեսվարողների իրավունքները չոտնարվի, այդ ասում եմ մի կողմից չենք նայում հարցերին, մենք սիրով, ասում եմ, մենք ինքներս կարձանագրենք, մենք տեղեկություն կտանք պետեկամուտերի կոմիտեին, իսկ եկած զգրությունները մենք պարտավոր ենք արձագանքին, քանի որ նշված է, որ խախտման արձագանքը, խախտման ազդանշանը, որ այդ մարդը չունի աշխատանքային պայմանագիր։ Իրազեկման Պավել անդրադառնամ ու վերջ բյուջեի, ես չեմ իշտ ասած բյուջեով, թե ասում ձեր կամ այլ կազմակերպությունների օգնությամբ իմ համար կարևորը, որ կատարվի իրազեկման աշխատանքներ, մեր նպատակը դուգանելը չի, ինչքան քիչ մարդ խախտի իրավունքները, այնքան տեսչական մարմնի մասնագետները վերահսկողությունը կանեն, ասում խաղայական ավելի շատ մարդ կվերահսկի, որովհետև հիմա մենք վերահսկում ենք բոլորին ըստ մեթոդաբանության, մարդիկ գնում ենք իրազեկվածին խախտում չանեմ, մենք մյուսին կվերահսկենք, որ ասենք իրազեկվելուց հետո արել, այդ ենք, այդ է ինձ թվում է հատուկ խախտում ավելի վտանգավոր ենք համարում, որ մարդը իրազեկվելով հատուկ խախտում է քաղաքացիների իրավունքները։ Երևի թե այսքանը, եթե այլ հարցեր կան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ժամանակի սղության պատճառով հարցերին շատ չանդրադառնամ, բայց տեսչական մարմնի կարևորագույն գործառույթն է իհարկե խախտումների կանխարգելումը։